Կոչ անելով անպայման գնալ ընտրությունների, այսօր Երևանում Սփյուռքի հայտնի արվեստագետները հայտարարեցին, որ իրենք որևէ ուժի հետ կապ չունեն եւ եկել են ընտրությունների օրը դիտորդություն իրականացնելով քաջալերելու Հայաստանի ժողովրդին։ Որևէ կուսակցության հետ գաղտնի կապ ունենալու մասին հարցին ամերիկահայ հայտնի ռոք երաժիշտ Սերժ Թանկյանը պատասխանեց երգով. SB. Okay, so Ming. Okay, Haskasa. Մեզի ամենակարևորը հայ ժողովրդի գամքն է եւ փապակներն է աս ընդրությունների ընթացքում։ Որ մեր կողմի ամենակարևորը մոնիտորինգը չէ, մենք այսինքն մոնիտոր սովորել ենք եւ ուզում ենք անել եւ օգտագործել, լավ, բայց մենք professional monitor չենք դարիներով, մենք արտիստ ենք եւ մեր կորձը ցեզի ներշնչել է, որ երթակ եւ կվերգեք։ Խարտախություններ կան, ամեն երկիր կորապշն ունի, բայց ադիգա խոչընդոտ բեչելը մեր քվեարկության 2.5 միլիոն ժողովուրդ իրավունք ունին իրեն ցայնը ներգայացնելու եւ այդ ցայնին գրնակ կանգնելու եւ եթե իրեն ցայնը չներգայացվի իրավունք ունեն այդ ցայնի recall անել, իրավունք ունեն այդ ցայնի պատասխանատու կրնել թե կառավարությունը թե electoral commission-ը։ Թանկյանն ընդգծեց, սասնածրերի դեպքից հետո իրենք վախեցած են, թե ինչ կարող է լինել Հայաստանում։ Անարդարության ու հուսահատության տարիներից հետո մենք վախեցած էինք եւ մենք ուզում ենք մասնակցել թեկուզ փոքր չափով կերտելու Հայաստանում արդարություն։ Արդարություն Հայաստանում նախաձեռնության կոչով շուրջ 300 սփյուռքահայ դիտորդներ վերահսկելու են այս կիրակի տեղի ունենալի քնտրությունները։ Կանադահայ կինոռեժիսոր Ատո Մեգոյանը ներկայացրեց նախաձեռնության ստեղծման պատճառները։ Պատճառը, թե ինչու մենք ստեղծեցինք արդարություն Հայաստանում նախաձեռնությունն այն է, որ չափից դուրս շատ մարդիկ Հայաստանը լքում են։ Սփյուռքահայ կինոռեժիսոր Էրիկ Նազարյանի խոսքով էլ իրենց մասնակցությունը Սփյուռքը Հայաստանին կապելու միջոց է։ Որտեղ շատ հեշտ է մենք տակ տեղից նստած խոսանք, ասենք, «Ստեղ մնացեք, պայքարեք, մնացեք, բայց մենք ոչ մի բան չունենանք, ոչ մի դեր չկատարենք»։ Այդ պատճառով ենք մենք ներկա ձեզ հետ այստեղ, որ կարողանանք հույսով ենք մի հատ նոր էջ դերթենք։ Կանադահայ կինոռեժիսոր Ատո Մեգոյանն էլ կարծիք հայտնեց, որ հավանաբար ընտրությունները կեղծվելու են։ Մենք արդեն տեսել ենք ընտրակեղծարարության փաստեր եւ կարող եմ հստակ ասել, որ մենք այստեղ չենք իրաքի օրվա քվեները պահելու, մենք այստեղ ենք ապագայի համար։ Մենք չպետք է բռնապետության եւ հատկապես ինքնաբռնապետության ու հուսահատության զոհը դառնանք։ Պատասխանելով հարցին, արդյոք հետընտրական զարգացումների դեպքում հայտնի արվեստագետները փողոց դուրս կգան կանգնելու քաղաքացիների կողքին, կանադահայ դերասանուհի Արսինե Խանջյանը պատասխանեց, որ դա կախված կլինի, թե որքան քաղաքացի դուրս կգա փողոց։ Բացարձակ չեմ կաչալերել, որ անպայման փողոց իջնեք, կարծեմ 25 տարվա ընթացքում շատ փողոց իջանք։ Գրնալը փողոց իջնալը չէ, այլ Ադես չէ, բավական փողոց իջանք եւ արյունալ տապեցավ այդ փողոցներում։ Գնալը փողոց իջնեք, երթակ մեկ թուր է թուր, իրար հետ խոսիկ։ Սփյուռքահայ մշակութային գործիչներն ասացին, որ ընտրությունների օրը շրջելու են տարբեր տեղամասերով եւ կոչարեցին քաղաքացիներին անպայման գնալ քվեարկելու, եթե անգամ որևէ ուժ վստահություն չի ներշնչում։ Եթե ցերցային իմաստ չունենար, հատկապես երդասարտություն, եթե ցերցային իմաստ չունենար, գաշարքը դեղի չեր ունենար։ Եթե գաշարք այսօր դեղի ունի, ասել է, որ ցայները իմաստ ունին։ Եթե դուք չկվեարկեք, իրենք ձեր համար կկվեարկեն։ Էդը լավ հասկանանք։ Vote, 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 vote.